1988 թվականին Ալավերդում սկսված բնապահպանական շարժումը շատ կարճ ժամանակամիջոցում վերածվեց հասարակական քաղաքական շարժման, որի ընթացքում բնապահպանական պահանջների զուգահեռ խորհրդային իշխանությունների առջև դրվեց նաև Արցախի պահանջատիրությունը։ Խորհրդային միության թուլացումը սկսված ադրբեջանական խժդժությունները խնդիր դրեցին բնակավայրերում ստեղծել ինքնապաշտպանական ջոկատներ և հսկողության տակ պահել կարևոր կամուրջները, ջրամբարները, հացի գործարանները և այլն։ 89 թվականին իրավիճակը լարվեց նոյեմբերյանի շրջանի սահմանակից գյուղերում։ Սկսվել է միտինգներից մասնակցել եմ, սկսել են արդեն գնալ սահմանների պաշտպանությանը, նույն ձևի գնացել եմ։ Ես ասենք կարամ շեշտեմ 89 թվականին, որ Ալավերդում ջոկատներ գնում են նոյեմբերյանի սահմաններում, ես այդ ժամանակահատվածում ես զենք չեմ ունեցել, ոչ զենք չեմ ունեցել, բայց Ալավերդու ջոկատի հետ նոյեմբերյան գնացել եմ ընդամենը ծովս մի հատ գրանատ ու մի հատ դանակ ունենալով։ Իմ մոտ էտ է եղել։ Որպես զենք օգտագործում էր ձեռքի տակ եղած ամեն բան, ինչ որ բաներ կարողացան ձեռք բերել կիրովականում տեղաբախշված զորամասից, օրինակ տանկերի վրայից ռուս զինվորները հանում և վաճառում էին գնդացիրները։ Լևոն Մխիթարյանը կահույքի արտադրամ ասում էր աշխատում, եղբայրը կամավորական էր և որպես վստահելի մարդ նրա մոտ բերեցին երկու գնդացիրը խզակոթեր հարմարեցնելու համար։ Նա էլեկտրական բանով աշխատում, ասենք, մի էլեկտրականության միջոցով աշխատում, այն հետ էի փայտի մասը չուներ։ Տաները բերել են ու խնդիրն էր, որ փայտի մասը կարենանք հարմարացնենք այդ գնդացիրների վրա, որ ասենք կարենան օգտագործեն պատերազմի ժամանակ։ Ու երկար մտածելուց վերջապես մի բան հնարեցինք, այդ փայտի մասերը սարքեցի գնդացիրների վրա։ Հետո մտածեց, թե ով կամ ինչպես պիտի օգտագործի իր վերափոխված զենքը ու որոշեց միանալ կամավորականներին։ Նույն օրն էլ հրաժեշտ տվեց արտադրամասի վարպետին, ասաց, թե կռիվ է գնում։ Հետո գնացի տուն, ասի, ես էլ եմ գնում պաշտում ընդունվելու, դա երկու ախպեր ենք ընդամենը, տանը իհարկե միտինգ արին, երկու ախպեր եք երկուսը եք գնում կռիվ, գոնե մինիթ գնացեք, մինիթ մնացեք, այդ ժամանակ ես այն օր ամուսնացած է փոքր երեխա ունեի, ոնց որ տանը չէին համոզվում, բայց դե որոշել էի ու էլ բեկման ենթարկված չէր։ Դու ասեք կինը տերեխեք։ Էլ ոչ մեկին չէի լսում, պետք էր գնալը։ Ռաֆիկ Ղազինյանը Ղարաբաղ շարժման Ալավերդու ամենաակտիվ գործիչներից է։ Հենց նա էլ նախաձեռնեց ու ստեղծեց կամավորական առաջին ջոկատները նոյեմբերյանի սահմանները պաշտպանելու համար։ Ինքնապաշտպանության ջոկատները զինելուց բացի անհրաժեշտ էր նաև զենք հասցնել Ղարաբաղ։ Ղազինյանը Լեռնականի զորամասերից մեկում կարողանում էր այնքան զենք վերցնել, որ տեղափոխման համար հաճախ ինքնաթիռ էր պետք լինում։ Լեռնականից Գյումրիից այդ ժամանակ 40-ով տարբեր տիպի սոկայլը բացասենք զինամթերք և այլ մթերքներ ենք տեղափոխում Արցախ։ Ստեփանակերտում հերթական ռեսից հետո Ռոլես Աղաջանյան, Մուրադիկ Պետրոսյան և Մուրադ Պետրոսյանը և ուրեմն Ռազմիկ Պետրոսյանը առաջարկեցին անպայման ջոկատ տանել Ղարաբաղ։ Որոշված էր և Ալավերդու ինքնապաշտպանական առաջին ջոկատը մեկնեց Մարտակերտի շրջանի Ղազանչի գյուղ։ Ղազանչում անհրաժեշտ էր բնակվել գաղտնի, սակայն պետք լինելու դեպքում պիտի կարողանար իրականացնել գյուղի պաշտպանությունը։ Վստահություն չկար, թե խորհրդային միլիցիան և զորքերը ցանկություն կամ հնարավորություն կունենա պաշտպանել հայկական բնակավայրերը։ Առաջարկեցի Ղազանչի գյուղ ջոկատ տանել և առաջին մարտական ջոկատը Հայաստանից, որ մտել է Արցախ, դա եղել է մեր Ալավերդու ջոկատը 1989 թվականի սեպտեմբերի 21-ին։ Մենք երկու մասով գնաց, սկզբից 11 հոգի, մեկ շաբաթանց ևս 11 հոգի, և Ղազանչի գյուղում մեր տղաները մնացին մոտ 7 ամիս։ Մեկնած երկրորդ խմբի կազմում էր նաև Վրեժ Պետրոսյանը։ Թուրքերը փորձում էին անասուն գողանան հիմնական մասնագիտությունն ազդայես, ու առի թերել է, որ տրերքը գողացած անասունի դիմաց ավելի շատ էին հետ բերե։ Ու մարդիկ կային անասունի տերերը հիմնականում իրանցն էին ուզում, ոչ թե թուրքի անասունը, դե պարզա չկա։ Նաև ավելի անասուն էր բերվել տրերքի կողմից, հիմնականում հերթապահում էր գյուղի մեծակա տարածքը։ Փորձեցին պարտիզանական պայքարի ինչ-որ տարեր կիրառել։ Ալավերդու գործարանից մեծ լուսարձակներ էին տարել, որ տեղադրել էին գյուղերում։ Գիշերով թուրքերից կամ խորհրդային զորքերից վտանգ լինելու դեպքում լուսարձակները միանում էին։ Եղավ մի անգամ, կարելի ասել, լուրջ փոխհրաձգություն, որ արդեն սկսեցինք, այս ինչպես Ռաֆիկն ասես, ունենք մի հատ կարաբին, հենց կարաբինով սկսեցինք կրակելով, դե մենք ավելի բարձր դիրքում ենք գտնում, թուրքերը արդեն փոխան։
Տղաների տրամադրության տակ ընդամենը 1 կարաբին էր, 2 տոսուտ հրացան։ Մնացածները զինված էին ինքնաշեն հրացաններով ու ատրճանակներով։ Մեր ամենավատ կողմերից մեկը դա էր, որ մեկը մյուսին կարող է փամփուշ չկայանար տարօրինության ժամանակ։ Մեկի մոտ 32 էր, մեկի մոտ 12 տրամաչափի հրացաներ։ Այսինքն մենք նորմալ զինված չենք Ազանչիում։ Խորհրդային զինվորները Կամիլիցան հաճախ փորձում էին անակնկալի բերելով բացահայտել զինված ինքնապաշտպանության խմբերը։ Այդ ժամանակ տղաները կամ անտառ էին հեռանում կամ թաքնվում էին խոտերի դեզերում։ 1990 թվականի գարնանը Ղազանչից վերադառնալուց հետո ակնհայտ դարձավ, որ մարտական զենք է անհրաժեշտ։ Վրեժը մեկնեց Ռուսաստան հրաձգային զենք հայթայթելու։ Ուկրաինայի ծանոթը սենց էր, մորս քերին երկրորդ աշխարհամարտի ժամանակ անհայտ կորել էր։ Նրա գերեզման այնտեղ գտել էին դպրոցականները, նամակ էինք ստացել, արդեն այդ ծանոթի միջոցով, այսինքն նրա տղայի միջոցով ես Ուկրաինայից կարողացա որոշ բաներ բերեմ։ Ուկրաինայից վերադարձավ բարեհաջող, սակայն Մոսկվայի երկաթուղային կայարանում բանջեր մնում, որ բռնվեր վտանգավոր բեռով։ Կասկածելի բեռով հայը չէր մոտենա միլիցիայի աշխատողին, հավանաբար մտածել էին հետապնդողները։ Հիմա այսպես է ենթադրում Վրեժը։ Կայարանի այն դալիճի մեջտեղը մի հատ կապիտան է կանգնած։ Ես էլ մի հատ մեծ ու սապարկա ձեռքս երկու հատ պայուսակ ու զգացի, որ կողքից մոտենում են արդեն ինձ, ես էլ ինչ չկորցրեցի, մի անգամ մոտեցա այդ կապիտանին։ Մոտեցա բարևեսի կուտրական ձևով, ասի շատ կներեք, որտեղ է ձեր բանը պահեստը։ Ցույց տվեց, ասեց այն էր ներքևում, ասեցի որտեղ է բանը, տոմսերի տոմսարկղը Երևանի, այն դեղ, ասի շնորհակալություն, ինչ ատարա դրեսի վերջս ընդեղ, արդեն իմ նշանները, որ հանկարծ նկատեմ, ձեռ են տվեց, ձեռ չեն տվեց, ինչ նարը, բարձաս ատոմս վերցրեցի։ Ինսունականերին Հայաստանում և Արցախում այլ իրավիճակ ստեղցվեց։ Ակնհայտ էր, որ ինքնապաշտպանական և պարտիզանական պայքարը փոխարինելու էր պատերազմական գործողություններով։ Իրավիճակը հատկապես լարված էր Շահումյանում։ Ալավերդու ջոկատները հանձնարարություն ստացան մեկնել Շահումյան։ Ընտրեցին հատկապես փորձառու և խորհրդային բանակում մարտական զորքերում ծառայած տղաներին։ Օրինակ Շամլուղեցի Միշան, դրվագ եմ ուզում իշեմ, Մինավյոտի փորձարկումից, Շամլուղում եղած փորձարկումից հետո միավորվել էր, որով այն հատվածն ամբողջովին սենց կարելի ինքն էր ասում կարկատանի մեջ, և բայց պետք է գնանք օրինակ Շահումյան։ Միշան վերցրեց ինքը վարորդ տղար մինչև պատերազմը, Միշան վերցրեց օրական են Պագրիշկի կամերը կտրել, մեջ կողը սեց կապել ամուր ռեզինով, լից շորանքը ասավից մի բայլ փորեց թափիլ ճարխային ու գնաց մարտադաշտ կրվելով, ինչ քաջաբար կրվեց։ Այդ ժամանակ երկրում ընթացող քաղաքական գործընթացներն ազդում էին նաև կամավորական ջոկատների գործունեության վրա։ Ալավերդում ստեղծված ջոկատները, որ սկզբում ղեկավարվում էին մեկ շտաբից, տրոհվել էին ու ստեղծվել էին տարբեր ջոկատներ։ Հատուկ գնդի Ալավերդու վաշտ, դաշնակցական ջոկատ, մահապարտների ջոկատ և այլն։ Ալավերդի ազատամարտիկները տարբեր կազմավորումների հետ առաջիններից մեկը մտան Շահումյան։ Ուրեմն Բուզնու խելքից այդ հատվածում կռվում էին Ալավերդ ու դաշնակցական ջոկատի տղաները, մոտ 60 հոգի, և ուրեմն Ղախտուտ Ղարաչինյան հատվածում էլ գտնվում էր մեր հատուկ գնդի, բայց Ալավերդ ու վաշտը զուգատիպությունը, և այդտեղ հարազատի պես միասնաբար օրինակ Բաբկենը, մեր Մաթոսյանը, դաշնակցական և դաշնակցության ջոկատում էր կռվում իր եղբայր Բորիկը, գնդի անդամ էր, և գնդի այդ նույն պահին գնդի կազմում էր։ Նման զուգահեռն շատ ա եղել, որ հարևան խարամատներում Ալավերդ ու տարբեր ջոկատներ ունեցել են իրենց մասնակցությունը։ Բաբկեն Մաթոսյանը 89 թվականից ընդգրկված էր մարտական ջոկատների կազմում։ Հաղթական և ուրախորեր շատ է ունեցել, հատկապես երբ մեկը մյուսի ետևից ազատագրում էին հին հայկական պատմական գավառները, երբ թշնամին գլխապատար փախչում էր մարտադաշտից։ Սակայն եղել է նաև դժվարի օրեր, և դրանցից մեկն էլ Շահումյանի պաշտպանության ծանր օրերն էին, ապա նահանջը։ Շատ մեծ կորուստների գնով, իհարկե առանց դա չելում, մեր շրջապատման մեջ կռվել ենք մոտ 2-8 կողքից, մինչև հիմնական ժողովուրդը տեղափոխել ենք Գյուլիստան։ Շահումյանի պաշտպանության ծանր օրերի, Ալավերդի տղաների պայքարի և կյանքի մասին պատմում են նաև Պռոշյան գյուղի ջոկատի տղաները, որոնք կռվում էին Ալավերդու ջոկատի հարևանությամբ և նույն բնակիցն էին պաշտպանում։
92 թվականի հունիսի 13-ին, երբ որ թուրքերը հարձակվել էին, շատ դժվար էր պահել դիրքերը, համարյա թե բոլոր դիրքերը հետ էին նահանջել, Ալավերդու տղեկն էին, որ դուրս չէին գալիս, այսինքն երբ որ ռացիայով կապնում են, այն ժամանակ բոլորի ձեռքը չկար էլ, կենտրոններին ասում են, որ դիրքերը հետ են քաշվել, 29 պոստին ասեք Ալավերդու տղեկին թող հետ քաշվեն, նրանք չէին կարա հաշտվեն այդ մտքի հետ, որ կարային դիրքերը, և ամենավերջին իրանք են դուրս եկել դիրքերը։ Լավ մարդիկ լինելուց բացի նրանք նաև լավ ընկերներ էին։ Կյանքի ամենածանր օրերի բախտակիցների մասին պատմում են Պրոշյանի ազատամարտիկները։ Որ Շամյան ընկավ, իրանք այդ կռվի վախտ, մեզ 29 պոստի վրեն է, իրանք 25-ին։ Համարյա մի 3-4 հատ տեխնիկա, իրանք տանգեր, բեմպեներ խփեցին տղաները։ Նույնիսկ իրանց տղաներից մի մոտ 10-ը քանի հոգից ավել վիրավորներ տվեցին այդ ջոկատի։ Դանիել Գրիգորյանը պատմում է, որ Ալավերդու կամավորները Շահումյան եկան այն ժամանակ, երբ իրենց ջոկատն արդեն այնտեղ էր։ Նա 10 օր անընդմեջ Ալավերդու տղաներին ծանոթացրել է տեղանքին դիրքերի դասավորությանը։ Այդ ժամանակ էլ հասցրել է մտերմանալ նրանց հետ, որը շարունակվում է մինչև օրս։ Դե տղեկին մեկի դեմքը ծանոթ էր, Ռաֆիկին էլի։ Ռաֆիկը սավոր բան էր, դե մեկ որ Հայաստանում ենք, դե հեռուստացույցով սաղոր կռիվ էր անեմ, պատգամավոր էր, խոսափողի դեմ սաղոր, ասում էր սենց պդեղնի, նենց պդեղնի, այդ ձև էր էլի ծանոթ ու զարմացանք էլի, որ խոսքին պատգամավոր մարդը թողեք էլա պատերազմ։ Ատամնատեխնիկ, ՀԽՍՀ Գերագույն խորհրդի պատգամավոր ազատամարտիկ Ռաֆիկ Ղազինյանը զինված էր ոչ միայն զենքով։ Պատմում են, որ նա կռվի դաշտ էր բերել նաև իր մասնագիտական աշխատանքային գործիքները։ Անելի ատամը ցավում էր, Ռաֆիկն էլ ասեցինք, որ ստոմատոլոգ էր, արդեն իր բաները, գործիքները իր հետ բերել էր։ Անելի ատամը քաշելուց սա ակցանը ջարդվա։ Կայնի պատմություն ասեմ, Պավլիկը, Պավլիկի ադամն էր ցավում, իմ ադամն է, Աբարանցի Պավլիկը։ Ասես Դանել, հələ գնա նայա, կավա բան է, էլի դեպուտատ ինչ ադամ քաշո, խոսքին գնալ են այ քումը լավ եղավ, ես իմն էլ կբերեմ քաշեմ։ Հելա գնացի, գնացի, ասի, շեֆ ադամս քաշի, դոկտեր, դոկտեր էի կաչեմ, բազիվ նույնին դոկտեր էինք ասեմ, հերջը, բերեցին նստանք, քաշեց կուպցին ջարդավ, ասեց որդուց ես, ասի սասունց է, ասեց աբարանցիների ծանցել ես, որ խնդալով, հետո մի հատ կուպցի ուրիշ բերեց, այստապ չեմ մանում, դրանց վերև ներքևի թվասեր, որ հազիվ բռնին քաշեց ադամս հանեց, հետո գնացի ասել Պավլի գնա հերթքումն է։ Արայիկ Մոսինյանը պատերազմից չէր վախենում։ Արցախյան պատերազմը երկրորդն էր նրա կյանքում։ Խորհրդային զորքերի կազմում նա կռվել է Աֆղանստանում։ Հատուկ գնդի կազմում Արայիկը նույնպես Շահումյանում էր։ Թուրքը պատերազմում ազգ չի վախկոտ ազգա։ Փարկացում ենք էլ կարողանում ենք վախկոտներ դաստիարակենք, եթե իհարկե միասնական ենք լինում։ Ալավերդիները պաշտպանում էին Ղարաչինար գյուղի բարձունքներից մեկը։ Իրենց ինքնավստահ էին զգում, քանի որ ադրբեջանական զորքերի հարձակումները հեշտությամբ ու առանց կորուստների ետ էին մղվում։ 1992 թվականի հունիսի 13-ին, սակայն իրավիճակը կտրուկ փոխվեց։ Պարզվեց, որ ադրբեջանցիների կողմից մարտական գործողությունների մեջ են մտել նաև ռուսական զորքերը, կամ այսպես կոչված մորեգույն բերետավորները, որոնք հայաթափելով Մարտունաշենը, Ազատն ու Գետաշենը շարժվեցին Շահումյանի վրա։ Առավոտը շուտ հերթապահություն եմ ընդունել երևի ժամը 4-ը, լուսաբացին նկատեցի, որ գալիս են։ 4-ը արդեն բոյով սկսվեց։ Առաջի կրակոցը արել են։ Ինչա, հետևակեր գալիս թե։ Չէ, ռուսական զորքներ, առաջինը լսեցինք տանկեր, սամալյոտն եկավ, մի հատ ռումբ տարավ, մեզանից անցավ, գցեց։ Երկրորդը արդեն տեխնիկայի ձենը լսվեց, որ արդեն բարձունքից սկսեց զորքը իջնել, նկատեցինք, որ դրանք ռուսներն են, կարմիր բերետավոր ռուսական հատուկ նշանակության ջոկատներ։ Մեջները կային նաև հատուկ ադրբեջանցիներ։
Առաջի կրակոց արել եմ ես, ինձանից հետո շարունակել աշանրուղեսի միշոն, ընթացքում վիրավորվեց, զովեց Գարիկը, վիրավորվեց Հենոն, նրանից հետո ես վիրավորվել եմ ինձ հանել ընտրելքը դուրս, Խրամատից, ընթացքում կամաց իջել եմ ներքև, մինչև Ռաֆիկը արդեն Վիլիսով եկելա վիրավորներին տեղափոխի Շահումյան։ Երեքորդ ծանր ու անհավասար մարտեր էր ընթանում թերզինված կամավորականների և կանոնավոր բանակի միջև։ Ռուսական զորքը մարտադաշտ էր բերել տանկեր, զրահամեքենաներ ծանր հրետանին։ Ինչ էր, տանկերը 140 տանկ պետեր, ստույքնաթիրը, միգը վերից բոմբեր էին գծում, ինք 100 կիլոնից կասետնի բոմբեր, ու 140 տանկ ու պետերով այդ Գետաշենի կողմից հարձակվեցին, ենք սարի գրխին ենք այդ բոզնուղի ճամբազի 20 պոստերում, հնարության սամանի միջ կնկարացին մեր ժպատեց, պայց ենք կան ժանակ միջով ժողորդին տեղափոխեցին Գյուրիստան, նոր 28 կես հետո, ատենրացիա ու կապեցին, որ ժողորդը մի քիչ լավիծված ապահով տեղ են Գյուրիստանում, եթե ողջ մարդ կա ձեր մեջ մնացած բոլորը, թող հետ քաշվեն Գյուրիստանում, նոր կան Գյուրիստանում մի սուտ կա ամբողջ գիշերը, անելով այդ թուրքերի միջով, առևի միջով դուրս եկանք շրջապատումից, առուն ջուրը քանդել էր, առուն սարքե։ Հետո ջոկատները ուղեկցում էին նահանջող գաղթականներին դեպի Մարտակերտ, գնում էին լեռներով։ Ու ոչ մի բան չենք հասցրում ենք մեր սենյակներից վերցնելու, հիմնականում զենք, զինամթերքն ա մեր, մի քանի դուպ սիգարետ, ասենք ով ինչքան կարացել է վերցնում, ու էլ ոչ մի բան, ուտելու ոչ մի բան չունենք, նույնիսկ խմելու ջրեն մեր պակլաշկեքը չենք վերցրել, շատերը չենք վերցրել, դեց հապշտապ ամեն ինչը ստացվեց, ժողովուրդը գնում էր մեզ հետնապահ, ոնց որ ճոկատ, ժողովուրդ հետևից մենք ենք գնում, որ ասենք թուրքերը, դե հիմնականում թուրքերը չեն, ասենք ռուսական զորամասեր են խորհրդային։ Շատ դժվար է, նահանջներ լինում է, բայց եթե ազգաբնակչություն չի լինում, զորքի համար հիմնականում շատ հեշտ է լինում, բայց եթե 18,000 մարդ մեր մանուկրի խաթ ահել, հիվանդ, վիրավոր մարդիկ են, ամենադժբախտ բանը դա է, որ մարդ իր աչքով տերնում է, երբ որ մոր կրկին երեխին մահացած ալում, մերը չի մանը, որ երեխին կրկին մահացած է, իսկ այդ ձևի դեպք էր լա, նականացտես ենք էլի, որ մեր եղբայրս 12 երեխա հետը բանած, աղբերս 12 երեխի դուց բերել դու ժամանակ, մեր երեխին երկործտեր, երեխին մոր երկործտեր, գորոչ, 18,000 մարդ անտարի մեջ կործտում են, ուրեմը երեխիք ձերը բրնալուց գալու ժամանակ գրադիստներ այդը արանքները խպել էր չեր պայթե, հողը շպրտել էր, աղբերս գորալով վազել էր, երեխին բսացել, դերս սաղա, բայց ձեր ինձ բան չի էր երասել։ 1992 թվականին հատուկ գնդի Ալավերդու Վաշտի ազատամարտիկների մի մասը ընդգրկվեց Վանաձորում ձևավորված Հայաստանի կանոնավոր բանակի զորամիավորումների կազմում, որոնց բաժին էր ընկել զոդի ուղղությամբ Քելբաջար պատմական քարվաճարի գրավումը։ Ամենաբարձրն էր, որ ապրիլ ամիսներ, որ մեկստյան Վանաձորից դուս եկանք, արդեն գնացքներին բարձում են տեխնիկան, զորքը, նորմալ եղանակ էր, ասենք, հետո հասանք Վարդենիս, գնացքից իջանք, կես մետր ձիներ նստած, հետո դիրք են էլ, որ բարձր սարերի գլխին էր, ասենք էտ հենց քաղաքի զոդի հանքը որ կա, ոսկու զոդից մի քիչ աջ կողմի վրա էր, քաղաքի հենց վերևը Քելբաջարի, ձյունն ենքան շատ էր, որ ասենք ներքևից մինամյոտը կրակում էր, սնարդը գալիս էր, հետա ձենը լսում ենք ոնց էր գալի, ձինն ենքան շերտը հաստ էր, որ ծակում էր, գետնին չեր հասնում, որ խպի գետնին ու տրակի, հենց ծակ էր կարս տեղնդեմ, նայմ ենք ասենք մինամյոտի գծած տեղնա։ Այդ պայմաններում սակայն անհրաժեշտ էր կռվով իջնել լեռներից դեպի Քարվաճար, հարձակումն այնքան անակնկալ էր, որ թուրքերը գլխապատար հեռանալով թողել էին ամեն բան։ Ես միշտ ասել եմ այն ու շեշտելել եմ հենց առաջի թուրքի պոստ, որ մենք մտել ենք, ճաշը տակ հայելել, ես ասել եմ, տղեկն է սաղ գիտեն, այդ ճաշի վրից էլ կերել եմ նոր եմ առաջ գնաց է, վերմիշելի պլավ է, ու հետ դարա տղեկին ասենց պոստ դու կթողայք, հետ դարա ասենց պոստից ով կպարջրում, մենք պաղջեին։ Քարվաճարից չէին հեռացել տարեց ադրբեջանցիները։
Հայկական ջոկատները քաղաք մտնելուց հետո նրանք մի խմբով մոտեցան հայ ազատամարտիկներին։ Սարի զիջանք հենց առաջ Թուրքիի հետ դիրքերը որ գրավեցինք, տեխնիկան ամեն ինչ թողել, փախել էին արդեն։ Արանքը երևի 200 մետր իջանք ու գարուն էր արդեն։ Մենք էլ սաղս են ծմերվա տակ հակուսներով ենք, մել էդ հակուսնում մեր գլխին դարավ ոնց որ ավելորդ անպետք է իրեր դարել, բայց դեստի պաս մեր անձնական շորու նախու դենչ էին կացել, էդ համարվ էդ տակ եղանակին իչել ենք մի բուշլատներով, բանով էդ թուրքեր էդ հագին քաղաքում մնացել էդ էդ պահին, չային հասցրել նահանջան, գնում ես իրանք թեթև ամառային զգեստներով, մենք էլ անթերաշ, քանի որ մի շաբաթ երկու շաբաթ էր սարերի ծերին, այդ տակ այդ բուշլատներով, մորթու, գլխարկներով։ Ու հենց այդ ժամանակ այդ պառավները, ասենք թուրքի, իրանց այդ պառավները, իրանց ամուսիններ, թե հարևաններ, թե մի աղբերներ, ովքեր էին եկան, մի 6-7 հոգով եկան, որ խնդրում են ընդամենը, մեզ մի սպանեք, մենք գնալու տեղ չունենք, եթե պտի սպանեք էլ մեզ տես սպանեք, մենք տիստեղ մեռնենք։ Համարդ ասին, դե ձեզ ինչ սպանենք արդեն, գնացեք ձեզ մա, երբ կմեռնեք, կմեռնեք, այդ Լևոնի ասացի մինք շետո եկան, բանով ցայ, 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 այ փարդը գնացեք, ինչ եք ուզում մեզանից, եկեք ցայ։ Այն ու դուք անընդհատ աշխատում ենք ոչ մի անգամ այդ ներ, որ շփում չունեն ասել, բոլոր դեպքերը ոպսի սևն էլ սիպտակն էլ, մի թուրքի պարավն էլ ճայլն էլ, սա թուրքը մնում ա թուրք, էլի չես կարա ասես, նրա հետին մտքում ինչ ունի, ինչ ճակատագրի քեզ կարշարացին, նրա տված մի բաժակ չայն էլի։ Քաղաքում մնացած ադրբեջանցի թուրքերին ոչ ոք չվնասեց, մինչդեռ Հալավերդի ազատամարտիկները դրա հակառակը տեսել էին Շահումյանում։ Հալավերդում մի ոստիկանության աշխատող կար Քոխվյան, հենց Շահումյանի շրջանի Վերիշեն գյուղից, երբ նրա ծնողներին համոզեցին հոր նոմորը երևի 80-ին մոտիկ մարդիկ էին, համոզեցին մեզ այդ ճանապարհ կան, գաղթի ճանապարհ, նրանք ասին, որ 80 տարի, 70 տարի ադրբեջանցիների հետ ապրել ենք, նրանք մեզ ոչ մի բան չեն անի, իրանք բնացին, ինչքան խնդրեցինք չհամոզվեցին, տարիքով մարդիկ էին, երբ գիշերը Շահումյանից մարդկանց ուղարկեցինք, պարտիզաններին, հետախուզներին ուղարկեցինք, որ տեսնեն Վերիշենում ինչ ա կատարվում, գնացին եկան ու ասին, որ Քոխվյան ամուսիններին երկուսի գլուխն էլ կտրած ու ցեցի վրա դրած ա։ Իհարկե ես Հալավերդի գալուց պատմեցի իրա թորանը, որ սենց բան ա եղել, վերջը, ուզում եմ ասեմ, այդ դաժան բաներ ա եղել բավականին։ Կարվաճառի գրավումից մեկ ժամ էլ չէր անցել, հրաման ստացվեց հետապնդել կիրճով հեռացող ադրբեջանական բանակի մնացորդներին, որոնք շարժում էին Դատիվանքի ուղությամբ։ Հաշվի առնելով տեղանքի բարդությունը, նեղ կիրճի մեջ հաճախ ժառանգն այնքան էլ մոտենում, որ թվում է, թե անհնար է անցնել, որոշվեց կամավորներից հետախուզական մի խումբ ձևավորել, որոնք մարտով առաջ գնալով ստուգելու էին նահանջած դժնամու հեռավորությունը։ Երեք զրահամեքենայով առաջապահ ջոկատը, որի կազմում էին նաև Հալավերդի ազատամարտիկները, ահա այս կիրճում հանդիպեց դժնամուն։ Այսինքն սեպի նման խրվեցինք այն նահանջող թուրքերի մեջին, մենք չգիտենք, որ այդքան մոտ կլինեն, մեծ արագության տակ գնացինք ու սեպի նման խրվեցինք իրանց մեջին, ու սկսեց անգանոն կրակը, մարդիկ են վախնով սկսեցին կրակիլը, մենք իրանց վրա, նրանք մեր վրա, առաջը վիրավորվողը երևի ես էլ այդ պահին, որ հետո զորքը հանեցին, այդ ետ քաշվեցին, ստացվեց այնպես, որ ինձ մենակ մնա, ես մնացի մենակ, ինչ չէին նկատի, որ ասենք ես էլ առանձին տեղի պարկած, վիրավոր, կրակում էի, ու տանկերը պտտվեցին այդ զոհվածներին, ասենք սա ողջ մնացածները լրի մեջ է մտան տեխնիկայի, ու թենց տանկերն եկան առաջով ստովին, ասած մնացի մենակ թուրքերի մեջին, ու երկու ժամ մոտ, երկու ժամ երևի կլեր, արդեն իրեք տեղից վիրավոր, շրջապատման մեջ կռվել եմ, մինչև ինձ ասենք այդ ֆրանսիացի Հոսեփի մասին, որ խոսում ենք, իր ջոկատով էլի, արդեն երևին տեղել էին, որ մի հոգին պակասա, չկա, հետևիցս եկել էին, տանկուն ու մի հատ տանկեր, մի հատ BMP, ներ մի 10-20 տղա, արդեն այն ժամանակ, որ շրջապատում էր, արդեն իմ մոտ այդ երկու ժամ ընթացքում ես հասցրի իրեք հատ զինվորական խփեմ, թողել եմ դուս եկել, դուս եկան որ ճանապարհին տղեկն եկան էտ հասան։ Ամենածանր պահին անգամ կուրիոզներն անպակաս էին, հասցնում էին նկատել ու արձանագրել անգամ ծիծաղաշարժ անցուդարձը։
ընկերներից մեկը վիրավորել ինձ էլ նենց բանով, բայց խփեցին, ես գիտեմ կատական, մասի պարկի եսա կհանեմ, բեմպեի արդ էդ դեմ ետ հարտեղը պարկեզ, որ բեմպեին կանգնել, այչ էլ եմ, իրոք որ իչ արդ են տեղա, որ իրոք վիրավորա, իրեք տեղից վիրավոր մեր տղերքից էր, կաշտալով տարապատի հետևը մեկ էլ մեր միատակորվեցի ունենք, դա բա ես էլ եմ վիրավոր, վիրավոր ես ասի, չիվում ես սպասում, առաջ արել, կարեմ, չեմ կարեմ, չեմ կարեմ, օգնեց տարասը անել էլ թենց այդ քարապի տակին նստացրի, ու որ արդեն հենց որ պրծելա դուս են գալի, որ պտի տեղից պտի դուս գանք, բեմպեն դե տեղում պտտվելս մի անգամից մի կողքը կանգնում է, ինքը այն մի ձևով պտտում է, տեղում պտտեց ես մեր տղի, որ մտով դե արդեն բեմպեն իրան ատալել վիրավոր չեր, պեկացով բազել պախավ, վիրակացել պաչմա, սպասի, սպասի, կան սպասի, նորին աբան ենք այլ բայնա տակ ներկցում ասմա, բեմպեն ենա տակ կոխիր ասման, դե ես պրծաս տեննա բեմպեն սպարեր. Պատերազմը դեռ չի ավարտվել, համարում են Ալավերձի ազատամարտիկները։ Պարզապես հիմա դիրքային մարտեր են ընթանում։ Այս փուլում հայրենիքը նրանց կարիքը չի զգում և թող տա Աստված, որ այդ կարիքը ընդհանրապես չլինի, ասում են նրանք։ Սակայն եթե այնպես լինի, որ ազատամարտիկները կրկին հայտնվեն ռազմաճակատում, հակառակորդի կորուստները ավելի են լինելու, վստահ են նրանք։ Հացյալ խաղաղության այս տարիներին նրանք շատ են մտածել ու ծանր ու թեթև արել։ Պատերազմում կարևորը մարտիկի ոգին է։ Այդ ոգով նրանք պարտության մատնեցին թվով մի քանի անգամ գերազանցող ու լավագույնը զինված ոսոխին։